Պարոն Ազարյան, խորհրդանշական այսօրվա մասին, օրվա ընթացքում շատ խոսվեց, բայց այն ու ամենայնիվ արդյոք մենք ունենանք այն երկիրը հանուն, որի այստեղ զոհված հերոս տղաներ իրենց կյանքը նվիրաբերեցին։ Իհարկե կունենանք, եթե ու քալերի շարք, որ պարտադիր պետք է արվեն, ընդ որում արդեն տարիներ շարունակ, բայց առաջին ու անհրաժեշտ քայլը դա իհարկե այս պարտության դեմքի փոփոխությունն է։ Չգիտեմ մարդ ինչքան ոչ ադեկվատ պիտի լինի այս ամենից հետո կարճի այդ իշխանությունից, եթե նույնիսկ իրեն պարտադրում են ինչ-որ ուժեր, չգիտեմ, որ մնա, ինքվելի պետք չմնա, սա այս նորմալ մարդը կդիմանա այս ամեն ինչ, իրա ուզում եք հաշվեք դիտավորությամբ, ուզում եք հաշվեք արկածախնդրությամբ, ուզում եք հաշվեք, չգիտեմ, սխալ քայլերի շարանի հետևանքով, ուզում եք հաշվեք ոնց կուզեմ բանակցեմից սկսած, այս սրա հեղինակը առաջին հերթին պետք է դուրս գա, որից հետո սկսենք ծանրագույն աշխատանքը, որ ունենանք այն երկիրը, որ այս տղերքը իրանց ամենաթանկը կյանքը տվեցին, երկրային կյանքը տվեցին, իրանք կարային, բոլորն է փախնելու տեղերը գիտեին, բոլորն է կարող էին փախնեին, բայց հերոսությունների շարան, օրինակ, մի օր, որ լավ լինենք, ես առաջարկելու եմ, որ քաղաքի ամենաերևացող տեղում լինի հուշա կոթող, հուշահամալիր 18-20 տարեկան զինվորի հուշակոթողը, լինելու է, իհարկե, այդ երկիրը լինելու է։ Պարոն Ազարյան, իդեմս ձեզ որպես նահատակված հերոսացած զոհված տղայի հոր, ինչը կարող ես փոփել ծնողին։ Չէ, ոչինչ չի կարող ծնողին փոփել, այդ հարցը ես խնդրում եմ ծնողներին մի տվեք, ոչ մի բան չի փոփում, ուղղակի նպատակ կյանքի, նպատակը, որ մեր տղեկի գործը մենք փորձենք շարունակել, ինչքանով կարող ենք, գոնե ես ինչ-որ մի բան անեմ, հետո իմ որդին, հետո իմ որդու որդիները, հետո թոռները, որ այս ծանրագույն հետևանքները կարողանանք տարի-տարի սենց սրբելով, մաքրելով, կառուցելով շարժվենք առաջ։ Եվ ես բոլորին, լրագրողներին, չգիտեմ, մտավորականներին, բոլորին կոչ եմ անում, ես որ թշնամական երկրներից էլ նաև ներարկվում ես հուսահատությունը, որ դե էլ վերջ, մենք կորցրինք երկիրը, մենք կորցրինք ես, այսպես չի կարելի, այս երեխեքը դրա համար չեն զոհվել, որ մենք նվնվանք։ Այսինքն նոյեմբերինը դեռևս դատավճիռ չէ։ Չէ, գիտեք, հիմա ամեմատություններ չբերեմ, բայց մեզանից հզոր երկրներ են պարտվել, մեզանից թույլ երկրներ են պարտվել, որևէ մեկի համար, դուք պատկերացնում եք ճապոնացիները մեր նման նստեին նվնվային, թե վայ Հիրոսիմա, Նագասակի եղավ, էլ մենք էս, էլ ճապոնյան իր մեջ ուժ գտավ, ճապոնյան իր մեջ ուժ գտավ, և այսօր աշխարհի ամենահզոր տնտեսություն ունեցող երկինը, ռեսուրսներ չունեցող ճապոնյան, իրանք ցույց տվին ոնց է պետք հաղթել, իրանք հաղթեցին, իհարկե դուրս շպրտեցին բոլոր նրանց, ովքեր բերեցին երկիրը պարտության, հետո սկսեցին իրանց երկիրը կառուցել, մենք էլ ունենք այդ պոտենցիալը, և Հայաստանում ապրող հայերի, և դրսում ապրող հայերի, բոլոր ներուժերը, մենք շատ մեծ հնարավ, Ալիևը այդ մասին գիտի, դրանից ինքը շատ է վախենում, դրա համար շտապում է, ասում է, ես էլ ստորագրի, են էլ ստորագրի, հանկարծ թույլ չտակ, որ ուրիշ ուժեր գան իշխանության, ես է իրականություն։ Պարոն Ազարյան, այսպիսի մի հարց, երեկ Ալիևը, ի դեպ նշեցիք նրա անունը, երեկ հայտարարեց, որ Արցախյան առաջին պատերազմում Ադրբեջանը պարտվեց, քանի որ այդ ժամանակվա իշխանությունները Ադրբեջանի պես հակապետական էին, արդյոք նույնը կարելի է վերագրել Հայաստանին։ Ավեր, այս սուրբ տեղը, դրա անունը քիչ տանք, դրան քիչ մեջ, իհարկե, գիտեք, անհամեմատելի են, բայց ես էլի եմ ասում, եկեք իրան չմեկնաբանենք, բայց ասեմ, հիմա հակապետական էին, իրանց արևին պետական էին, բայց իրանց գործողությունների հետևանքով ունեցանք ծանրագույն կորուստներ, ծանրագույն,
da anhetevanc pentru că gone petca liner zâncațoc nereuțiune ancherț cam gone zevacan u heratsume asăș jort yes uzumei lini lava egav vată inch uzume tu text asi bats asi yes heranumem dukel stegcek atian vor kni es amen inch vor el es hay jort el es dzhbaghtutyan chga es sens tsanragun dzhbaghtutyan chka es es inch pa es es sra es vonts hasem es as aprelu en kempes iper es tregk yerkankum chen zovvel չէ, չեն կարող, այդպես չի ապրել չլինի։ Ես գիտեմ, որ ամեն ինչ անում է, որ ապրեն այդպես, որ ներարկվում է հետևյալ միտքը։ Հայաստանի քաղաքացի այս տղերքը ձեր տնից չեն զոհվել։ Դուք ձեր կյանքով ապրեք, ձեր երեխու ծնունդը նշեք, քեֆ արեք, ուրախացեք, բան տոնածառը նոյեմբերի 2-ին դրեք։ Դուք ինչ կապ ունեք այս երեխեք, եթե իրանք դուք էլ ձեր կյանքը, սա ներարկվում, որ ամենամեծ անբարոյականությունն է, սա կոչ հարվում թաղել 5000-ամյա հայոց պատմությունը, չգիտեմ ինչ ձևակերպումներով, այնպես ինչպես այս տղերքի մայրերը թաղեցին, լավ դա, այս հասարակությունը հարցեր չունի այդ հեղինակին, այդ խոսքերի հեղինակին։ Մենք շատ ծանր վիճակում ենք, բայց ես վստահ եմ, որ դուրս ենք գալու, այս տղերքն են երկնքից օգնելու, որ դուրս գանք, որովհետև մենք կորցրել ենք մեր բանակը։ Այս տղերքը իրանց աղոթքներով մեզ թող ներողություն, այս տղերքից մեկ անգամ ևս, չգիտեմ, էլ ոնց հասեմ, այս ամենք անվերջ մեղավոր ենք կլնելու այս երեխեքի առաջ։ Կարո՞ղ եք կարծում, որ այս տղաների կյանքի գինը հենց այդ լինելու մեջ է։ Պարզ է, որ այդ տղերքը փրկեցին, այդ տղերքը, չէ, ես արժևորում եմ, բայց այդ տղերքը փրկեցին, բայց ես ասում եմ, ինչի պետք է 18-20 տարեկան երեխեքի հուշահամալիրը, այդ արցանախումբը, չգիտեմ, մի ձևի մեր շնորհակալությունը հայտնելու ձևը գտնենք, բայց իրանք փրկեցին։ Բայց իրանք ավելի շատ փրկեցին, բայց մի գրիչի հարվածով նվիրեց, քարվաճար, ակնա, չգիտեմ, թվարկեք, թշնամուն, այդ իրենց բոլոր դավադրություններ բանով հաջողվել էր մի այսքան, մտնել, գնալ կացանով, չգիտեմ, կասկածելի ձևով հասնել Շուշի, այդ էլ հետո Արդար Ատյանը կպատասխանի ոնց եղավ, որ ադրբեջանցիները հասան Շուշի, իսկ հետո Շուշի հասնում են ռուս խաղաղապահների օգնությամբ հայկական, բա որ գրավել էին, այդ ոնց էին գրավել, եթե հետո ստիպված են հայկական բնակավայրերի մեջով անցնել, հարցեր են, որոնք հաստատ տրվելու են, ու որևէ մեկի մտքով չանցնի, որ այս ամեն ինչը մարսելու է ու անցնի գնա, դա հնարավոր չի ու չի լինելու, այս տղերքը թույլ չեն տա, մենք թույլ չենք տա։